Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, մենք շարունակում ենք սառը ցնցուղի տակ վերադառնալ իրականություն, տեսնել այն իրականությունը, որը մեզ է շրջապատում եւ հասկանալ, թե ինչպես մենք կարող ենք մեր դիմադրողականությունը բարձրացնել, ազգային դիմադրողականությունը, պետական, անհատական եւ այլն։ Ընդհանրապես հաճախ են հարց տալիս, թե ինչու սառը ցնցուղ։ Գիտեք, սառը ցնցուղ, ինչպես հաստատում են գիտնականները, սառը ցնցուղը մարդուն նախ եւ առաջ օգնում է արյան շրջանառությունը ակտիվացնել, հետեւաբար նաեւ մեծացնել, բարձրացնել դիմադրողականությունը, իմունիտետը, այլ կերպ ասած։ Եվ երկրորդ, սառը ցնցուղը երբևէ զգացել եք, օրինակ, թեկուզ եւ հենց վարդավառի տոներին, երբ սառը ջուր են լցնում ձեզ վրա, ինչ է լինում, միանգամից սթափվում եք, միանգամից սպրտնում եւ վերադառնում եք այլ իրականություն։ Սթափվել, այլ կերպ ասած։ Մենք կփորձենք սառը ջուր լցնել մեր այն զգացողությունների, այն պատկերացումների վրա, որոնք շատ հաճախ մեզ այլ սխալ պատկերացումների պատճառ են դառնում եւ վերադարձնել իրականություն։ Այսօր ես ձեզ կպատմեմ այն մասին, թե ինչ եղավ հայկական արբանյակի ճակատագիրը եւ ինչու է դա մեզ համար շատ կարեւոր։ Դուք երևի շատ եք լսել այդ մասին իմ հրապարակումները, շատ եմ խոսել արբանյակի մասին եւ շատերի մոտ նաեւ կասկած է առաջանում, թե ի վերջո ինչ եղավ այդ արբանյակը, ինչու 2010-11 թվականներից սկսած այդպես էլ այն կյանքի չկոչվեց։ Նախ սկսենք արբանյակի ադրբեջանական տարբերակից, որովհետև հայկական սեփական արբանյակ ունենալու ծրագիրը սկսվեց այն ժամանակ, երբ իմացանք, որ Ադրբեջանը ունի արբանյակային նախագիծ։ 2009 թվականին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարություն արեց, որ հանձնարարել է իր կառավարությանը զբաղվել ադրբեջանական տեղեկատվական հետախուզական արբանյակի ստեղծման աշխատանքով։ Եվ ահա դրանից որոշ ժամանակ անց, կոնկրետ 1 տարի հետո Ադրբեջանում ստեղծվեց Ազերկոսմոս պետական կազմակերպությունը, որը փաստացի զբաղվելու էր հենց կոնկրետ ադրբեջանական արբանյակի համար պայմանագրեր կնքելով եւ այլն։ Սա Ադրբեջանի առաջին տեղեկատվական արբանյակն էր, որը պետք է ստեղծվեր եւ ստեղծվեց ամերիկյան Orbital Sciences Corporation ընկերության կողմից եւ այն 2013 թվականի փետրվարի 7-ին արդեն պատրաստ էր եւ ֆրանսիական Գվինեայում գտնվող Կուրու տիեզերակայանից թռավ տիեզերք։ Այս արբանյակը կոնկրետ նպատակ ուներ հիմնականում հեռահաղորդակցության խնդիրներ լուծել, մասնավորապես Եվրոպան, Աֆրիկան եւ Կենտրոնական Ասիան ապահովում էր արբանյակային հեռուստաալիքներով, ինչը Ադրբեջանին բերում է մեծ եկամուտ։ Այսպես, ըստ Ադրբեջանի բարձր տեխնոլոգիաների նախկին նախարար, արդեն նախկին նախարար Ալի Աբասովի, Ադրբեջանը այս իր առաջին արբանյակի, որը կոչվեց Azerspace 1, դրա վրա ծախսեց $202 միլիոն, բայց մինչև 2028 թվականը, այդքան ժամանակ է այս Azerspace 1-ի կյանքի տևողությունը, Ադրբեջանը ստանալու է դրանից $600 միլիոն շահույթ։ Արդեն մեծ մասը ստացել է, արդեն 8 տարի գործում է այս արբանյակը, պատկերացնում եք, ծախսում է $202 միլիոն, ստանում է $600 միլիոն շահույթ։ Հետո Ադրբեջանը արդեն հաջորդ տարիներին կյանքի կոչեց իր համար շատ ավելի կարևոր, մեզ համար ողբերգական Azersky հետախուզական արբանյակը։ Դա արդեն նրանք ստեղծեցին 2014 թվականի հունիսի 30-ին, ուղարկեցին տիեզերք եւ փաստացի դա կոչվում է Azersky-ը, կոչվում է նաեւ այլ կերպ անվանվում է Ադրբեջանի աչքը տիեզերքում եւ մանրամասն հետազոտում է մեր տարածաշրջանը։ Սա ադրբեջանական Azersky-ն է։ Սրանով Ադրբեջանը, ահա այս արբանյակով Ադրբեջանը կարողանում է հետախուզական աշխատանքներ անել եւ սրա արժեքը շատ ավելի քիչ է, ավելի կոնկրետ, այն Ադրբեջանի համար արժեցել է $157 միլիոն եւ հաշվի առնելով, որ սա հետախուզական արբանյակ է, բնականաբար Ադրբեջանը այստեղից շահույթ ստանալու նպատակ չունի։ Բայց որպեսզի պատկերացնեք, թե Azersky-ը ինչ գործողություն է անում, պատկերացրեք միայն, որ ադրբեջանական Azersky-ը կարողանում է
ուսումնասիրել, լուսանկարել մեկ օրում ընդամենը կարողանում է լուսանկարել 6 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք։ Որպեսզի շատ ավելի լավ պատկերացնեք, թե ինչ է 6 միլիոն քառակուսի կիլոմետրը, հիմա ես քարտեզի վրա ցույց տամ։ Ահա սա մեր տարածաշրջանն է։ 6 միլիոն քառակուսի կիլոմետրը մի քանի անգամ, մի քանի տասնյակ անգամ ավելի մեծ է, քան մեր ամբողջ տարածաշրջանը։ Պատկերացրեք, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախով հանդերձ ընդամենը 42000 քառակուսի կիլոմետր է։ Ասեք 42000 եւ ասեք 6 միլիոն։ Հետևաբար միայն ադրբեջանական Azerskay արբանյակը այս ամբողջ տարածաշրջանը մանրամասն կարողանում է լուսանկարել։ Ընդհուպ մինչև այն, որ հիմա եթե մենք ձեզ հետ դուրս գանք շինությունից եւ քայլենք եւ եթե մենք լինենք Ադրբեջանի թիրախում, մենք հանգիստ կարող ենք լուսանկարվել, մի հատ էլ ձեռքով անել Իլհամ Ալիևին։ Շարունակենք։ Արդեն 2018 թվականին Ադրբեջանը ստեղծեց իր երրորդ Azerspace 2 արբանյակը, որը տիեզերք թռավ 18 թվականի սեպտեմբերի 25-ին։ Այդ ժամանակ Հայաստանում արդեն եղել էր հեղափոխություն եւ բոլորս ապրում էինք նոր Հայաստանում։ Մոռանալով իհարկե, որ Հայաստանը նոր պատերազմի շեմին է եւ Ադրբեջանը արագ քայլերով պատրաստվում է պատերազմին։ 2021 թվականի ապրիլի 14-ին, այսինքն ընդամենը վերջերս, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսպիսի հայտարարություն արեց։ 2017 թվականին Ադրբեջանը ուներ երկրի ուղեծրում 3 արբանյակ, որոնցից մեկը հետախուզական, որը գնել էր։ Այո, Ադրբեջանը հետախուզական արբանյակ էր գնում, իսկ Հայաստանի իշխանությունները գնում էին հողամասեր հունական կղզիներում, Եվրոպաներում, այնտեղ որտեղ հնարավոր էր։ Դուք լսեցիք Հայաստանի վարչապետի խոսքը, ես կրկնեմ ամենակարևոր հատվածը։ Ադրբեջանը հետախուզական արբանյակ էր գնում, իսկ Հայաստանի իշխանությունները գնում էին հողամասեր հունական կղզիներում։ Այս մասին, կրկնեմ, ազգային ժողովում ապրիլի 14-ին հայտարարեց Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Հիմա եկեք մի փոքր հետադարձ հայացք, այլ կերպ ասած ռետրոսպեկտ կատարենք եւ հասկանանք, ինչ է արել Հայաստանը սեփական արբանյակը ունենալու համար։ Հայաստանի կառավարությունը 2011 թվականից սկսել է կոնկրետ գործընթացներ սեփական արբանյակ ձեռք բերելու համար եւ այդտեղ անմասն չեմ եղել նաեւ ես, սակայն չլինելով կառավարության անդամ, բնականաբար ես ներգրավվածություն չեմ ունեցել մասնագիտական աշխատանքներին, բայց պարբերաբար բարձրացրել եմ այդ հարցը, որ Հայաստանը պիտի ունենա սեփական տեղեկատվական հետախուզական արբանյակ։ 2011 թվականից մինչև 16 թվականը Հայաստանը ստեղծել է կապի նախարարության շրջանակում գործող հատուկ վարչություն, որի ղեկավարներ են նշանակվել տարբեր տարիներին, հատկապես ամենամեծ աշխատանք կատարել է այդ վարչության ղեկավար Սուրեն Պետրոսյանը։ Մինչև 2016 թվականը Հայաստանը կատարել է բազմաթիվ գործողություններ, բազմաթիվ։ Դրանցից մեկն է Հայաստանը միացել է միջազգային տիեզերական պայմանագրին, որը կարգավորում է տիեզերքի օգտագործումը։ Հայաստանը բանակցություններ է վարել 2012-2013 թվականներին մի շարք երկրների հետ, հատկապես շեշտեմ 4 երկիր՝ Ֆրանսիա, Չինաստան, Կանադա եւ Ռուսաստան։ Հայաստանը այս 4 երկրների հետ ձեռք է բերել համաձայնություն, պայմանավորվածություն, որ մենք այս 4 երկրներից որևէ մեկի հետ պետք է ստեղծենք մեր սեփական տեղեկատվական, գուցե նաև հետախուզական արբանյակը։ Մինչև 2017 թվականը Հայաստանը ձեռք է բերել գեոստացիոնար դիրք տիեզերքում, որպեսզի կարողանա օգտագործել իր արբանյակը։ Սա պետք է լիներ մեր արբանյակը տիեզերքում, որը դեռևս, ինչպես տեսնում եք, երազանքի ժանրից է, անիրականանալի։ Գուցե անիրականանալի, ես ավելի վստահ եմ, որ այն իրականություն կարող է դառնալ։ Բայց
Մինչև իրականություն դառնալը մի քանի փաստեր, որոնք անմիջականորեն կապված են Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունների հետ։ 2019 թվականին այս արբանյակային խնդիրների մասին տարբեր ժամանակներում խոսել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը եւ ինձ հետ հարցազրույցում խոսել է նաեւ բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության այն ժամանակվա նախարար Հակոբ Արշակյանը։ Մենք նաև այս պահին բանակցությունների մեջ ենք, որպեսզի Սպուտնիկ ունենանք, եւ ես համոզված եմ մենք շուտով Սպուտնիկ ենք ունենա։ Մեր հարևան Ադրբեջանը մի քանի տարի առաջ $202 միլիոն, եթե չեմ սխալվում, ծախսեց տեղեկատվական արբանյակի համար եւ այսօր դա աշխատում է։ Հայաստանը ունի արդյոք նմանատիպ պլան, նմանատիպ տեսլական ինքը եւս ունենալու տեղեկատվական արբանյակ։ Դուք հիմա մեծ հարց եք բացում իրականում, որովհետև շատ մասնագիտական եւ լուրջ տեխնիկական հարց է, որովհետև արբանյակը մի քանի խնդիր է լուծում իրականում եւ որոշ խնդիրներ կարելի է արբանյակի վարձակալությամբ լուծել, որոշ խնդիրներ միայն սեփական արբանյակով, որոշների դեպքում արժի ներդրում անել, որոշների դեպքում ոչ, եւ հիմա կարող եմ ասել, որ նաեւ ինչ որտեղ անվտանգության հարց է։ Այո, եւ անվտանգության խորհրդի հենց նախաձեռնությամբ եւ շրջանակներում հիմա աշխատանքային խորհրդակցություններ են անցկացվում, որպեսզի հասկանանք արդյոք արժի այդ գումարը ծախսել եւ ունենալ, թե ոչ։ Այսինքն այստեղ որոշման առաջնահերթության հարց է, ուրիշ խնդիր չկա։ Դուք լսեցիք Արմեն Գրիգորյանի եւ Հակոբ Արշակյանի հայտարարությունները, որոնցից մեկը, ինչպես տեսակ, Հակոբ Արշակյանը ինձ էր ասել Շանթ հեռուստաընկերության ուղիղ եթերում։ 2019 թվականի մայիսի 11-ին Գավառ քաղաքում ես մասնակցում էի Իմ քայլը հանուն Գեղարքունիքի մարզի տնտեսական ֆորումին, որի ժամանակ ես մոդերատոր էի։ Ընդմիջման ժամանակ ինձ հրավիրեցին վարչապետի հետ հանդիպման։ Եվ կարճ զրույցում այսպիսի խոսակցություն եղավ. ես վարչապետին ընդմիջման ժամանակ հերթական անգամ հարցրեի. Ինչ է լինելու մեր արբանյակի ճակատագիրը։ Եվ ահա թե վարչապետը ինձ ինչ պատասխանեց. այդ արբանյակները խաղալիքներ են։ Մենք խաղալիքների հետ ժամանակ չունենք զբաղվելու։ Հետագայում անցան ժամանակներ, նոր խոսակցություններ, բազմաթիվ քննարկումներ։ Ես ինքս բազմիցս այդ հարցը բարձրացրել եմ, որ մենք պետք է արբանյակները հնարավորինս արագ բերենք, այսինքն կարողանանք լուծել արբանյակի հարցը։ Ինչու՞։ Հիմա գամ այդ հարցին։ Խնդիրը հասավ մինչև 2020 թվականի հուլիս ամիս, երբ Ադրբեջանը, հիշում եք, հուլիսի 13-ին հարձակվեց Տավուշի մարզի վրա, բավական խնդիրներ, պատերազմ որոշ ժամանակով, իսկ որի ավարտին Նիկոլ Փաշինյանը հերոսացրեց մեր մի շարք զինվորականներին, նշելով, որ մենք փաստացի ջախջախիչ հաղթանակ տարանք Ադրբեջանի նկատմամբ։ Ինձ համար գոնե եւ շատ այլ մասնագետների, հատկապես տարածաշրջանային հակամարտություն ուսումնասիրող մասնագետների համար պարզ էր, որ սա կոչվում է գելդ գործողություն։ Այդպիսի գործողություն առաջին անգամ 1941 թվականին իրականացրել է ֆաշիստական Գերմանիան, երբ այդ կերպ սկզբում ձևացնելով, թե իբրև թե հարձակվում է Ֆրանսիայի վրա եւ պարտություն է կրում, մեկ ամիս հետո այլ ուժերով, այլ վայրից եւ այլ տեխնոլոգիաներ, այլ տակտիկա կիրառելով հարձակվում է կրկին Ֆրանսիայի վրա եւ կապիտուլյացիայի է ենթարկում։ Այս մասին ես խոսեցի եւ հուլիսի 13-ին, խոսեցի նաեւ հուլիսի 30-ին, սակայն իշխանությունը ինչպես միշտ ինձ մեղադրեց խուճապ տարածելու համար։ Ընդհուպ եղան նաեւ շատ պաշտոնյաների կողմից զանգեր, նամակներ, որ ես վատություն եմ անում մեր հանրությանը, մեր ժողովրդին։ Շարունակվեց բանակցությունը, շարունակվեցին իմ կողմից կոչերը, որ պետք է օր առաջ ունենալ արբանյակ, բայց արդեն ժամանակ չկար։ Շատ կարճ էր ժամանակը հուլիսից հետո։ Ես առաջարկներ արեցի, որ պետք է վարձակալել արբանյակ։ Եվ ահա թե ինչ պատասխանեց օգոստոսի 26-ի իմ ուղիղ եթերում իմ կոչին արբանյակի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության այն ժամանակվա բարձր տեղեկատվական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը։ Շնորհակալություն Նաիրի Հոխիկյան, Հանրային հեռուստաընկերություն։ Պարոն Արշակյան, քանի որ քիչ առաջ դուք խոսեցիք տիեզերական գործակալության, տիեզերական ուսումնասիրությունների մասին օրենքից,
Հայաստանը պարբերաբար դեռևս 2012 թվականից խոսում է տեղեկատվական արբանյակի մասին։ Մասնավորապես նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանը նշել էր, որ մենք ունենք բոլոր հնարավորությունները Ադրբեջանի նման տեղեկատվական արբանյակ ուղարկելու տիեզերք։ Հիմա Ադրբեջանը արդեն երկրորդ արբանյակն է ուղարկում Azerspace 2-ը, որոնք յուրաքանչյուրը մոտավորապես 100-ից 150 միլիոն դոլար արժեն։ Բնական է, որ Հայաստանը ինքը չի կարող զբաղվել արբանյակի արտադրությամբ։ Հիմնականում դա Միացյալ Նահանգներում կամ Ֆրանսիայում է։ Հայաստանը արդյոք ունի ծրագրեր սեփական տեղեկատվական արբանյակը ուղարկելու տիեզերք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ կուզենայի մանրամասնել թե մենք ինչ տիպի արբանյակների մասին ենք խոսում։ Երկու տեսակի մեծ հաշվով, եթե բաժանում անենք խմբային, երկու տեսակի արբանյակներ կան, մեկը գեոստացիոնար ուղղությունում գտնվող հիմնականում կապի համակարգեր սպասարկող արբանյակը, եւ մյուսը ավելի երկրի մակերևույթի ուսումնասիրության համար նախատեսված ավելի ցածր ուղղությունների վրա գտնվող փոքր ավելի եւ ավելի էժան արբանյակների մասին է խոսքը։ Մենք հիմա էլ արբանյակային ծառայություններ գնում ենք եւ որոշակի ուղղություններով մատուցում ենք։ Եթե ուշադրություն դարձնեք մեր յուղական համայնքներում այնտեղ, որտեղ հեռուստարադիո աշտարակների ենթակառուցվածքները չեն իրենց հզորություններով չեն բավարարում հասանելիություն ապահովել հանրապետական սփռման հեռուստաալիքների համար, հեռուստարադիո աշտարակների այս փակbaşնատիրական ընկերությունը վարձակալում է արբանյակային կապի մի կանալը եւ դրանով հեռարձակում է ապահովում երկրի ամբողջ տարածքում։ Այս առումով ունենալ մեկ ամբողջական արբանյակ կարծում եմ, որ այս պահին, այսինքն Հայաստանի համար նպատակահարմար չի համարվել, այսպիսի 100-ից 150 միլիոնները դա սկզբի թիվն է, այսինքն դա կարող է աճել մինչև շատ ավելի շատ գումարներ։ Այս առումով մենք պետք է տեսնենք արդյոք դրանք իրացվելու են իսկապես թե ոչ։ Հարգելի հայրենակիցներ, ինչու է ես հետևողականորեն պնդում, որ մենք պետք է ունենանք մեր արբանյակը։ Ահա այս նկարում պարզ դուք տեսնում եք, սա արբանյակ է, իսկ սա դիցուկ բայրակթար, այսպես ասենք, ԱԹՍ դրոն։ Պարզ էր, որ 2019 թվականի հատկապես հուլիսյան պատերազմից հետո մեզ համար ավելի քան պարզ էր։ Ադրբեջանը նոր տեխնոլոգիաներով, ԱԹՍ-ներով է հարձակվելու Արցախի վրա։ Տարիներ շարունակ ես նաև դա էի պնդում, որ 5-րդ սերնդի պատերազմ է լինելու եւ Հայաստանը պետք է պատրաստվի։ Տարիներ շարունակ դանդաղ քայլերով 2011-ից 17 թվականների ընթացքում դանդաղ քայլերով, բայց Հայաստանը պատրաստվում էր սեփական արբանյակը ձեռք բերելուն։ Մոտավորապես 150-ից 200 միլիոն դոլարի մասին էր խոսքը, որը դանդաղ քայլերով, բայց մինչև 17 թվականը փաստերով դուք տեսաք, որ Հայաստանը փաստացի միացավ միջազգային տիեզերական պայմանագրին եւ արագ քայլերով գնում էր դեպի սեփական արբանյակի ձեռքբերմանը, որը եթե այդ գործընթացը լիներ, ապա 2019 թվականին մենք կունենայինք։ Սակայն 18 թվականի հեղափոխությունից հետո անմիջապես Նիկոլ Փաշինյանի կամ իշխանության բարձրագույն իշխանության որոշմամբ չեղարկվել է ծրագիրը։ Հիմա մի քանի կարևոր փաստեր։ Արբանյակները, մեծ արբանյակները, տեղեկատվական, երկրի մակերևույթից 35000 կիլոմետր բարձրության վրա են։ Հետախուզական արբանյակները, որոնք ահա սրանք են, երկրի մակերևույթից մոտավորապես 120-ից 130 կիլոմետր բարձրության վրա են, այսինքն մոտավորապես 120,000 մետր։ Հիմա կարևոր մի նկատառում։ Բայրակթարները թուրքական, որոնք Ադրբեջանը 2020 թվականի պատերազմում լայնորեն օգտագործեց, երկրի մակերևույթից բարձր են ընդամենը 7,9-ից 8 կիլոմետր, այսինքն մոտ 8000 մետր բարձրության վրա։ Ինչ կարող էին անել արբանյակները։ Սա բայրակթարն է դիցուկ, որը վերևից տեսնում է մեր տարածքները, թիրախավորում է եւ սպանում մեր հայրենակից զինվորներին։
Սա մեր արբանյակն էր լինելու, որը վերևից տեսնելու էր 8000 մետր բարձրության վրա կանգնած բայրակթարին, տեսնելու էր, դուք տեսնում եք ամբողջ պատկերը, կոորդինատները տեղորոշելու էր եւ կոորդինատները տալու էր ներքևում կանգնած մեր հակաօդային պաշտպանության զորքերին, որոնք էլ ոչնչացնելու էին բայրակթարին։ Հետևաբար բայրակթարը դառնալու էր ոչ պիտանի հայ զինվորներին, հայկական զինտեխնիկային ոչնչացնելու, սպանելու առումով։ Ինչու չարեց Հայաստանի Հանրապետությունը այս քայլերը։ Հետևությունները թողնում եմ ձեզ, սակայն կարևոր է մի քանի կարևոր նկատառում։ 2021 թվականի հունվարի 26-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը այսպիսի հայտարարություն արեց. Խոսելով տեխնոլոգիական զարգացման ոլորտում իրականացված աշխատանքի մասին, ես պետք է նշեմ արբանյակները, որպես մարդ, որը ղեկավարել է այդ ոլորտը, դուք լավ գիտեք այդ աշխատանքը։ Կյանքը ցույց տվեց, որ այն մեզ շատ անհրաժեշտ էր։ Արբանյակների օգտագործումը, ինչպես պատերազմի ժամանակ, այնպես էլ դրանից հետո, մեզ հսկայական առավելություն է տալիս։ Պատերազմի ընթացքում հակառակորդի տեղաշարժին առցանց հետևելը եւ նրա սադրանքների կանխումը իհարկե մեզ լրացուցիչ առավելություն էր տալիս։ Հիշեցնում եմ, սա Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի խոսքերն են։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Հայաստանը կարող էր զերծ մնալ առնվազն 4-ից 5000 մարդկային կորուստից, կարող էր զերծ մնալ իր ռազմական տեխնիկայի 70-ից 75%-ի կորստից։ Չմոռանանք, որ Հայաստանը կորցրեց իր տանկային պարկի 50-ից 60%-ը, կորցրեց իր հրետանու առնվազն 50-ից 60%-ը, ել չեմ ասում մյուս տեսակի զինտեխնիկան։ Եվ այս ամբողջը կարող էր եւ չկորցնել, եթե Հայաստանը տիեզերքում ունենար իր արբանյակը։ Մոտավորապես կարող էր դա կազմել 100-150 միլիոն դոլար։ Չմոռանանք, որ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով հավաքեց մոտ 200 միլիոն դոլար եւ դրա մեծ մասը կառավարությունը փոխանցեց Հայաստան համահայկական հիմնադրամի բյուջեից դեպի իր բյուջե, պետբյուջե, որտեղից էլ դա գնաց իր չինովնիկների պարգևավճարներին։ Ավելի թանկ էին արդյոք այդ չինովնիկները, քան մեր հազարավոր զինվորները։ Ավելի թանկ էին արդյոք այդ չինովնիկները, քան մեր հսկայական քանակության զենքերը։ Հետևությունները կրկին թողնում եմ ձեզ։ Բայց Հայաստանը կարող էր զերծ մնալ այս ամեն ինչից։ Ավելին, Հայաստանը կարող էր չկորցնել իր տարածքները։ Հայաստանը կարող էր պահպանել Արցախի այդ հսկայական տարածքները եւ ավելին, Հայաստանը կարող էր հաղթել այդ ճակատամարտերում եւ ընդհանուր առմամբ 2020 թվականի պատերազմում, եթե Հայաստանը չկասեցներ Արբանյակի այդ ծրագիրը եւ Հայաստանը մինչեւ վերջ ձեռք բերեր կամ վարձակալեր Արբանյակը։ Ինչու չարեց։ Դատեք ինքներդ։ Իսկ մենք ճիշտ կլինի, որ երբեմն սառը ցնցուղ ընդունենք եւ բարձրացնենք ոչ միայն մեր դիմադրողականությունը, այլև մի փոքր սթափվենք եւ ավելի սթափ նայենք իրականությանը եւ մեզ շրջապատող իրողություններին։ Ամուր եղեք։